Ֆուտբոլային տաղանդների բացահայտման նոր հնարավորություն։ Հայաստանում կհիմնվի Յուվենտուս ֆուտբոլային ակադեմիա։ 10 օր առաջ կառավարությունը հավանություն տվեց գաղափարին։ Երբ և ինչպես է սկսվել գործընթացը, 2024-ի փետրվարին ստեղծված Next Gen Sports ընկերությունը, որը ղեկավարում է Ալֆրեդ Սադոյանը, այս տարվա ապրիլի 2-ին իտալական Թուրինի Յուվենտուս ֆուտբոլային ակումբի հետ պայմանագիր է կնքել Հայաստանում ակադեմիա հիմնելու մասին։ Կառավարության ներկայացրած նախագծի համաձայն Next Gen Sports-ը մտադիր է Հայաստանում զարգացնել մանկապատանեկան ֆուտբոլը։ Նախատեսվում է կառուցել միջազգային չափանիշներին համապատասխան ֆուտբոլային ակադեմիա ու ենթակառուցվածքներ, բնական և արհեստական խոտածածկերով ֆուտբոլային խաղադաշտեր, վերականգնողական գոտիներ, մարզասրահ, լողավազան։ Ակադեմիայում մարզումները իրականացվելու են Յուվենտուս ֆուտբոլային ակումբի մարզական ծրագրերով, եվրոպացի մարզիչների ներգրավմամբ։ Հայ մարզիկների համար հնարավորություն է ստեղծվելու արտերկրում խաղային պրակտիկա ձեռք բերել բավական երիտասարդ հասակից։ Ակադեմիան հագեցած է լինելու նորարարական ֆուտբոլային տեխնոլոգիաներով, կկառուցվի նաև բարձրակարգ հյուրանոց ֆուտբոլային ենթակառուցվածքներով, որը կլինի առաջինը Երևանում։ Ընկերությունը վստահեցնում է, որ սա հայ պատանի ֆուտբոլիստների համար եվրոպական ակումբներ տեղափոխվելու լավ հնարավորություն կդառնա։ Մարզումները նախատեսվում է իրականացնել միջազգային լավագույն մարզական ծրագրերով, լինելու են փորձի փոխանակման ծրագրեր։ Մեր ընկերությունը նպատակ ունի Հայաստանում ներդնել սպորտի գիտելիքահեն բաղադրիչ։ Յուվենտուսի հետ պայմանավորվել ենք, որ ամեն տարի մեր լավագույն սաները մեկնելու են Թուրին, Յուվենտուսի մայրակադեմիա մարզումների ընկերական խաղերի մասնակցելու։ Բարձր արդյունք ցուցաբերած սաները, որոնց կընտրի Յուվենտուսը, կմնան Իտալիայում։ 25 երկրում ակադեմիաներ ունեցող Յուվենտուսը ամեն տարի անցկացնում է Յուվենտուս ակադեմիաների աշխարհի առաջնություն։ Այդ առաջնությանը կմասնակցեն նաև Հայաստանում Յուվենտուս ակադեմիայի սաները։ Next Gen Sports-ը կանանց ֆուտբոլի զարգացումը խթանելու ծրագիր ևս ունի։ Նախագծի մասին լուրերը մեկնաբանություն է խնդրել նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից։ Next Gen Sports-ը ՊՆ կապ հաստատել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ և տեղեկացրել Յուվենտուս ակադեմիա հիմնելու մասին։ Նախագիծը մանրամասնորեն ներկայացվել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային և արժանացել վերջինիս հավանությանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պատրաստվում է համագործակցել Next Gen Sports կազմակերպության հետ նաև հետագայում և բնականաբար ողջունում է Յուվենտուսի պես հեղինակավոր ակումբի ակադեմիայի հիմնադրումը Հայաստանում։ Ընկերությունը պարտավորվում է բարեկարգել շենքշինությունները, դաշտերը, ձեռք բերել գույք ու տեխնիկա։ Երկու փուլով ընկերությունը պատրաստվում է ավելի քան 5.5 միլիոն դոլարի ներդրում իրականացնել։ Եվ հենց այս ներդրումային փաթեթով էլ դիմել է կառավարությանը, ակնկալելով ստանալ անհրաժեշտ տարածքներ։ Հիմա կառավարության որոշման մասին։ Որ ծրագիրն անխոչնդոտ իրականացվի, գործադիրը քաղաքի երկու տարբեր հատվածներում շինություններ ու հողատարածքներ է տրամադրում ընկերությանը։ Առաջինը օտարում է Next Gen Sports-ը ձեռք է բերում պետգույքի կառավարման կոմիտեի հաշվեկշրում գտնվող Հրազդան մարզահամալիր փակ բաժնետիրական ընկերության 100% պետական սեփականություն հանդիսացող բաժնետոմսերը։ Մենք հիմա գտնվում ենք Ծիծեռնակաբերդի խճուղու տարածքում, ավելի կոնկրետ պահուստային դաշտում, որը կից է Հրազդանի գլխավոր մարզադաշտին, ժամանակին որպես պահուստային դաշտ է ծառայել։ Այս հատվածում թե այս պահուստային դաշտը և թե շենքշինությունները մասնավորեցվում են Հրազդան մարզահամալիր ՓԲ-ի 100% բաժնետոմսերի շրջանակներում։ Այս գործարքը Next Gen Sports ընկերության համար արժենալու է 3 միլիարդ 36 միլիոն դրամ։ Այդքան է կազմում վաճառքի ենթակա բաժնետոմսերի արժեքը։ Ընկերությունը վճարելու է 10 տարվա ընթացքում, գումարի 70%-ը պետական, 30%-ը համայնքի ֆոնդային բյուջեի մուտքագրվելու։ Եթե նշված ընկերությունը, Next Gen ընկերությունը պայմանագրի պայմանների խախտում կատարի, խոսքը վերաբերում է թե ներդրումներին, թե գործունեության նպատակին, այդ պարագայում տուգանքներ են կիրառվում, ընդհուպ կարող է միջև դատական գործընթաց և գույքի ետ վերադարձ։ Ընդ որում տուգանքը չվճարված ներդրումների 15% չափ է, եթե ներդրումը մինչև 300 միլիոն դրամ է, և 10%, եթե այն 300 միլիոնից ավելի է։ Իսկ եթե ներդրումը 50 կամ ավելի տոկոսով կատարվել է, բայց ոչ ամբողջությամբ, այս պարագայում տուգանքը նույն սկզբունքով համապատասխանաբար 10 և 5% է։ Բացի վաճարքի գումարից 1.9 հեկտար այս տարածքում, Next Gen Sports ընկերությունը 5 տարում 1.2 միլիարդ դրամի ներդրում պետք է իրականացնի Յուվենտուս ակադեմիայի համար։ Կրկին մարզադաշտ, տարբեր նպատակների համար նախատեսված շենքշինություններ, տեխնիկա։
Մենք խնդիր ունենք գույքը նպատակային օգտագործելու, որպեսզի գույքը չմաշեցվի։ Երբ որ գույքը տրամադրում ենք, անհատույց սկզբունքով կլինի, թե մասնավորեցումով կլինի, տրամադրում ենք, գույքը վերականգնվում է, այնտեղ որոշակի գործունեություն է ծավալվում, հանրոքութ ինչ-որ մի գործունեություն են ծավալում այդտեղ, և ինչու ոչ, նաև պետական բյուջե ապահովում են մուտքեր։ Անդրադառնալով մամուլ սպրդած թյուր տեղեկություններին, պետգույքի կոմիտեից հստակեցնում են. Այս նախագիծը ոչ մի կապ չունի Հրազդան մարզադաշտի հետ, որն ունի սեփականատեր։ Պարզապես սեփականաշնորված Հրազդան մարզադաշտը և պետական Հրազդան մարզահամալիր ՓԲ-ն հարակից տարածքներում են։ Այս դաշտը պահոստային, որտեղ մենք հիմա կանգնած ենք, և շենք շինությունները, դրանք ժամանակին վարձակալության սկզբունքով Հրազդան մարզադաշտի սեփականատիրոջն են տրամադրվել, բայց վարձակալման պայմանները խախտվել են, այսինքն վճարումները պատշաճ չեն կատարվել, և դրա հիման վրա դատական գործընթաց է սկսվել, և 2022 թվականին վճռաբեկ դատարանի որոշմամբ մենք արդեն կարողացել ենք դրան հիման վրա տարածքը ազատել, և արդեն կարողանալ լիարժեք տնորինել։ Նախագծի երկրորդ փուլն իրականացվելու է Ավան վարչական շրջանում։ Աճարյան 24 հասցեում գտնվող 1.85 հեկտար հողամասը ևս իր 5000 քառակուսի մետր մակերեսով շենքշինություններով և 6664 քառակուսի մետր մակերեսով ֆուտբոլային խաղադաշտով տրվում է Next Gen Sports ընկերությանը։ Այս պարագայում մենք ոչ թե մասնավորեցնում ենք, այլ անհատույց օգտագործման իրավունքով 25 տարի ժամկետով գույքը տրամադրում ենք ընկերությանը կրկին սպորտային գործունեություն ծավալելու համար։ Ընդ որում և Ծիծեռնակաբերդի խճուղու և Աճարյան փողոցի տարածքների պարագայում գործում է մեկ գլխավոր նախապայման։ Ըստ պայմանագրի, շահագործման նպատակը պետք է չխախտվի, և երկու տարածքում էլ ընկերությունը բացառապես սպորտային գործունեություն պետք է ծավալի։ Աճարյան 24 հասցեում այս պահին գործունեություն են ծավալում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, խաղային մարզաձևերի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցը և Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն ակադեմիան։ Տարածքը երկու կառույցներին դրամադրվել էր անհատույց օգտագործման սկզբունքով։ Տարիներ առաջ Աճարյան փողոց 20.4 հասցեում գտնվող տարածքի միայն ֆուտբոլի դաշտի հատվածը Հայաստանի Հանրապետության պետական գույքի կառավարման կոմիտեն անհատույց օգտագործման նպատակով տվել էր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիային։ Next Gen Sports ՍՊ-ի նախագծի ներկայացումից հետո պետական գույքի կառավարման կոմիտեն դիմել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, առաջարկելով վերադարձնել ֆուտբոլի դաշտը, որպեսզի իրենք կարողանան ֆուտբոլի դաշտը վերոնշյալ հասցեում գտնվող այլ շենքշինությունների հետ անհատույց տրամադրել Next Gen Sports ՍՊ-ին, այնտեղ ներդրումները և նախագիծն իրականացնելու համար։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան տվել է իր համաձայնությունը, ևս մեկ անգամ կարևորելով նախագծի իրականացումը։ Պետգույքի կոմիտեն հիմա դիտարկում է իր հաշվեկշռում առկա մեկ այլ գույք խաղային մարզաձևերի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոցին տրամադրելու հարցը։ Այս հաստատությունը մասնագիտացված է 5 մարզաձևով՝ սեղանի թենիս, ֆուտբոլ, ձեռքի գնդակ, վոլեյբոլ և բասկետբոլ։ Հաճախում է մոտ 1000 երեխա։ Աշխատակիցների խոսքով երեխաների մեծամասնությունը Ավան վարչական շրջանից են և մտավախություն ունեն, որ այլ տարածք տեղափոխվելու պարագայում կարող են կորցնել իրենց սաներին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունն այս փուլում որոշեց մեկնաբանություն չտալ, իսկ Next Gen Sports-ից ասում են, որ այս աշնանն իրականացնելու են Յուվենտուսի Հայաստանի ակադեմիայի շնորհանդեսը, որի ժամանակ էլ կներկայացնեն ներդրումային ծրագրի մանրամասները։ Մուշեղի Սախանյան, Արման Թովմասյան, Արթուր Պետրոսյան, Կիրակնօրյալ ուրեր։